Շնորհակալություն։ Իդեպ բավականին մանրամասը ներկայացրեցիք, պարոն Եղիազարյան։ Ես ուղղակի երկու ճշգրտող հարց ունեմ։ Առաջի հարցս վերաբերում է պեդավտոտեսչությանը։ Այսինքն այս ոլորտում, ինչքանով որ ինձ հայտնի է, վերջի տարիներին կրտսեր պաշտոններ չկան, ինչքանով որ տեղյակ եմ, կուզենայի ճշգրտել։ Խոսքը գնում է այն ռեֆորմին, որից հետո առաջ քաշվեց բարձագույն կրթություն այս ոլորտում ծառայողների համար։ Հիմա այս կոնտեքստում ես ուզում եմ ճշգրտել, քանի որ մեզանում գնալով ավելանում է արագաչապերը, տեսանգարանող սարքերը, ինչպիսին է հարաբերակցությունը, այսինքն այդ կազմը ամբողջությամբ պաշտպանվեց, թե վերջին տարիներին կրճատվեց աշխատողների թվականակը։ Եվ երկրորդ հարցս կապված է ընտանուր միջին աշխատավարձին։ Ինչքան ինձ հայտնի է, գրեթե բոլոր ոլորտներում աշխատավարձի որոշակի բարձրացում տեղի ունեցավ։ Ոստիկանության ոլորտում միջին աշխատավարձը դպնական է, հեռու է բավարարելու բոլորի կարիքները, բայց հիմա ինչքան է կազմում միջին աշխատավարձը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է մեր ճանապարհային ոստիկանության կազմաստիկային հարցերին, նապա ճիշտ նշեցիք, որ հիմա մենք չունենք կրծեր անձնակազմ, համենայն դեպս նրանք, ովքեր աշխատում են փողոցում։ Արագաչափերի ներմուծման խնդրի հետ կապված և տեսախցիկների, դեռևս 2012 թվականի սկզբին ոստիկանության պետի կարգադրությամբ մենք ուսումնասիրեցինք պետավտոտեսչության ծառայության, նախկին պետավտոտեսչության, հիմա ճանապարհային ոստիկանության ծառայության կազմաստիկային և կառուցվածքային վիճակը, և այն ժամանակ շատ կտրուկ կրճատումներ կատարվեց կենտրոնական ապարատից, այսինքն մենք ձեռք չտվեցինք առայժմ այն մեր այսպես կազմը, ով աշխատում է անմիջական վարորդների և փողոցային երթևեկության կանոնների հետ, այլ հիմնական խնդիրը դրվեց շեշտը կրճատել գլխամասային այդ կառույցը։ Հետագայում արդեն, երբ սկսվեցին այս տեսախցիկները ներդրվել, մենք որոշակի կրճատումներ արել ենք։ Կարող եմ ձեզ թիվը, եթե չեմ սխալվում, հիշողությամբ ասեմ, մոտ 25% կրճատվեց առաջի փուլում կենտրոնական ապարատի այդ ստորաբաժանումը, իսկ հետագայում մենք կրճատումներ ունեցանք հիմնականում Երևան քաղաքի, քանի որ այդ կենտրոնացված էին տեսախցիկները և մեր արագաչափերը այստեղ, բայց դրանք էական չէին։ Մենք սպասում ենք, երբ կավարտվի այս ռեֆորմների հիմնական փուլը, դրանից հետո կանդրադառնանք այս խնդրին ևս։ Ինչ վերաբերում է միջին աշխատավարձներին, դուք գիտեք, որ հուլիս ամսից մտել է արդեն շրջանառության մեջ, աշխատում է այդ օրենքը։ Մեր աշխատակիցները որոշակի սանդղակներով և մեր այդ ընդունված կոէֆիցիենտով ավելացվել են աշխատանքները։ Մենք վերջերս ներկայացրեցինք կառավարություն հաշվեցում, կարող եմ ձեզ ասել, որ միջինը 27,000 ինչ-որ մի փոքր այսպես պոչիկով միջին աշխատավարձը բարձրացել է 27,000 դրամի չափով։ Բավարարված է, չէ՞ պարոն Մարկան։ Այնուամենայնիվ արձագանքում եք, համեցեք։ Շնորհակալություն, ուղղակի ես կարծագանքեմ, որ հնարավորության սահմաններում կարծում եմ, որ այս ոլորտում էլի պետք է բարձրացվի աշխատավարձը, որովհետև իրոք ամենաց հաճույքն է։ Այսքան, իսկ մյուս հարցերին, արդեն ճշգրտող հարցերին եղավ պատասխան։ Շնորհակալություն։